Ինչ կա, ժողովուրդ, ձեր հետ Վայրուն Ռեդն ա։ Ու 2026 թիվն ա հիմա, ու դուք չեք այս ամեն ինչը երազում տեսնում, ժողովուրդ։ Rider Live-ը, live ասելով, այս պահին հենց վիդեո եմ նկարում ձեր համար, ու դուք հենց այս պահին նայում եք այս ամեն ինչը։ Շնորհավորում եմ ձեզ այս վիդեոն նայելու կապակցությամբ ու նաև 26 թվում լինելու կապակցությամբ, ժողովուրդ։ We did it! Ստացվեց մեր մոտ մինչև 26 թիվ մտնելը, մինչև 26 թիվ հասնելու ու նաև մտնելը։ Մտնեմ էլի, հա։ Alright. Oh no. Okay, այդ police չէր, ինչ որ ա։ Ժողովուրդ, մենք թռնում ենք։ Ես այսօր Red Havoc-ի հետ եմ, մեր կարմիր դուքարին։ Ոնց որ միշտ համարյա։ Չնայած այս տարի մտածում եմ R1-ով է մի քանի վլոգ կնկարեմ ձեր համար, ժողովուրդ։ Մի հատ թափովի մեջ չեք։ Ով ա սիրում վլոգերը, որ լինի Ducati-ով, կամ R1-ով, կամ Agusta-ով, մի հատ հավեսով կոմենտ գրեք ներքևում, ժողովուրդ։ Այսօր եղանակը իրական լավ սառն է։ Կստացի, քանի չեմ հիշել, քանի չեմ մոռացել, ժողովուրդ։ Ես հիմա ասեմ ձեզ ինչ եմ անում, բայց նաև խնդրեմ ձեզ, որ եթե կարելի է, անպայման այս վիդեոն լայք ենք անում։ Խենք անպայման այս վիդեոն լայք անում, որտեվ YouTube-ի մոնետիզացիան արդեն միանում է ոնց որ ես սկսում եմ լիքը ռեկլամներ տենալ YouTube-ով եւ այլն եւ այլն։ Ու այդ ամեն ինչը իմ համար շատ կարևոր է, որ մենք վերջնական մոնետիզացվենք, մենք առաջի ոնց որ գծի վրա ենք, մեզ պետքա պոլնի ամբողջական մոնետիզացիա։ Ու այդ ամբողջական մոնետիզացիայի համար մեզ պահանջվում է 4000 ժամ նայված վիդեոներ վերջին մի տարվա մեջ։ Մենք դե 3000-ի վրա ենք, ժողովուրդ։ Так что ձեր օգնության կարիք է ես ունեմ։ Մի հատ էլ հավելյալ 1000 նայելու։ Հիմա այդտեղից գալիս է հարց, խենք լայք անում, որտեվ երբ որ լայք ենք անում ու նաև կոմենտ ենք գրում, այդ ամեն ինչը YouTube-ին ասում է, որ այս վիդեոները դզում է մարդկանց։ Ու ես հույսով եմ այս վիդեոները դզում է մարդկանց, որտեվ որ չդզեր շիշոտով մի ձևի вообще կայֆ չէր ելնի։ Ճիշտ եմ։ Так, իսկ հիմա մեծ սաղը պատմեք ոնց եք եղել այս տարի, ինչ եք արել այս տարի, նոր տարին ոնց էր, նոր տարու սեղանը լավն էր թե չէ։ Ես երկու ամիս ուշ եմ իհարկե այդ թեմայով։ Ճանապարհները իրականում ես տեսնում եմ անհաջող են։ Կստացի այդ թեմայով վիդեոներ գցել եմ մի քանի հատ շորտ։ Ուզում էի ձեզ հարց տայ, ինձ հետաքրքիր է, ժողովուրդ, դուք նայում եք իմ վիդեոները, ավելի շատ նախընտրում եք սես երկար ֆորմատի վիդեոներ, թե կարճ ֆորմատի։ Ես ստեից եմ ռազվառոտ ելնում, հա։ Ուֆ, երևի թե ստեից եմ ռազվառոտ ելնում։ Holy shit։ Այն gyroscopic զրթիկը, ասեք, քշելուց երբի պրոստը դրա վրա ֆոկուս կլնես, շուռ կգաս ձորը։ You'll get fucking mesmerized, bro. Yeah, բայց շատ ասեմ կայֆ է, որ մոտոներն ենք արդեն հանում դուրս։ Շատ-շատ կայֆ է, ժողովուրդ, իրականում շատ էի կարոտել։ Նաև շատ էի կարոտել ձեր համար վիդեոներ սարքելը, ձեր հետ խոսալը, կոմենտները կարդալը, ուսումնասիրելը։ Այդ ամեն ինչը անենց կայֆ է իմ համար։ Так, իսկ հիմա մենք քննարկենք, թե ուր ենք գնում։ Գուշակեք, ժողովուրդ, մենք ունենք 4 տարբերակ։ Գնում ենք Սարյան կոֆե խմելու ու սիգար ծխելու, գնում ենք ոչ Սարյան կոֆե չխմելու ու սիգար չծխելու, գնում ենք Սարյան ոչ կոֆե խմելու, այլ սիգար ծխելու, ու գնում ենք Սարյան կոֆե խմելու, բայց ոչ սիգար ծխելու։ Անհասկանալի տորմոզներ։ Riding ready։ Եթերում ժողովուրդ։ Խիտ, անհասկանալի կիրակի է։ Այս ամեն ինչի հետ մեկտեղ ոնց որ հարց է ծագում։ Rider, էդ դու Սարյանը խի ես շատ սիրում այդ կարգի։ Ու հարցի պատասխանը ես չունեմ, ժողովուրդ։ Սարյանը 12 թվից եմ սիրում։ Երկար պատմություն է իհարկե խի հենց 12 թվից, բայց вообще դե vibe-ը ինչ որ լավն է։ Այդտեղի կաֆեների vibe-ն է ինչ որ հաջող, չգիտեմ, սենց ինչ որ մի բան ասում է, էլի, ես եմ։ Դուք որ կողմերն եք սիրում քաղաքի։ Ոնց որ միշտ կոմենտ են գրում ներքևում, որ engagement լինի, որտեվ մենք այս պահին փորձում ենք մոնետիզացվել, ժողովուրդ։ Yeah։ Սաղ այսօր գծերը չեն կարում պահել, ժողովուրդ։ Սաղը նստի պարս է, ոնց որ սենց պատալագическի խմած են, չեմ ջոգում։ Oh, yeah։ Baby, կարոտել է այս թունելը արդեն, հա։ Good old Սարյան, man։ Ինքը ծեծված, ջարդված, գծանշումները Նոյի թվից չեն թարմացվել, Նոյը իրանով է երևի եկել այն վաղտ։ Տես մի հատ թեթև մազոկ տվե գնացել։ Մենք даже 10 րոպե շուտ ենք գալի։ Հիանալի բանը, ցուցանիշ է, ժողովուրդ։ Rider-ը միշտ որ 10 րոպե շուտ է գալի, вообще ցավոք շատերը կընդունեն այն փաստը, որ Rider ոնց որ մարդկանց սիրում է даже սպասացնի, հա։ Կոմենտ գրեն այն մարդիկ, ովքեր սպասացվել են Rider-ի կողմից։ Սաղ ժերտվաները, չէ։ Օ, բիվշիները սաղ հեսա կգրեն։ Նայում ենք տեղ գտնելու, կանգնելու։ Տեղ գտնելու, կանգնելու, կարծես թե գտնված է։ Alright։ Բայց Ground Zero-ում տեղ չկա նստելու։ All right. Back to Saryan life, baby. We're good. Oh man. Այս է Սարյանի կյանքը, ժողովուրդ։ One more slow motion. All right. Մեր կոֆեն արդեն պրծավ, ժողովուրդ։ Ու մենք պոկվում ենք դեպի տան ուղղությամբ։ Իրականում մի հատ նյուանս կա տուն պոկվելու թեմայով, որ ես մտածում եմ կա R1-ն է հանեմ, քանի կիրակի է ու քշեմ իրան, որտեվ սես դատարկ տրաֆիկ, I mean, երբ ես տենում ուրիշ վաղտ։ Կա տես բան անեմ։ Բայց նոր ընկերոջս հետ էդ էի խոսում, այս մոնետիզացիայի թեմայով էի всё-таки խոսում, որ շատ հետաքրքիր է, եթե մոնետիզացվենք, ոնց կլինի մեր իրավիճակը, ինչ կլինի մեր իրավիճակը, ինչի կլինի մեր իրավիճակը, հա։ Օ, դզում ա դուք արիմ սա ժողովուրդ, շատ ա դզում։ Բայց այդ թեմայով արդեն ուզում եմ ձեզ սաղին մաղթեմ լավ կիրակի, կամ եթե նայում եք շաբաթվա մեջ, մաղթեմ ձեզ լավ աշխատանքային օրեր։ Հետևից բանը ասենք։ Իմաստը ո՞րն է, էլի, ասենք։ Սաղդ մաղթում եմ լավ օր, ժողովուրդ ջան։ Լայք արեք, կոմենտ գրեք այս վիդեոների մասին, անպայման subscribe եղեք, եթե չեք եղել։ Ու ծանոթ մարդկանց ասեք իմ մասին, ժողովուրդ։ Ինչքան շատ մարդ նայի, այնքան մեր կոնտենտը կլավանա իհարկե։ Ձեր հետ ոնց որ միշտ Rider in Red-ն էր։ Կտեսնենք մյուս վիդեոյում արդեն։ Մերսիներ։